մետրինչիկ, ունի զասիպկա ինի։ Նա մաշինագերտը նվոտ կոգենեց է տակա, այնի մարդուն դուրդյացուն է լասվել է, մինչ իմի մակրող չեկա, էս աչող չեկա, եսիկ ունիցա չէ, չի դեմ եսիկ ինչոր սպասով Մետրա մի կիստեն ուզել չի կարմի կտոն ծացիկային են, ակուկան կաշեն, ժողորդին համոզեն գելնեն գերտանք են, մեկ են մե բանը մայց է լծատ չում են, մեկ կոչան են, լծե մի կոչան է իմ խով, վեշնի չի մենա կոչան ես, կեն ասմարդ է, իմ մաղթը, ես այստեղ աբրել եմ, մի գոնի մի մաշինանբան չեն լծի ավազ, այստեղ ինչ է լուկա, ես իմ ուժովս արդերեն քարը հավակի բերի շարել եմ, հիմի բերերթալու հնար չկա, մարդիկուկան մունիկը մեր դուրը, կտրեմ պատկերը, բողոք ասեմ բայց թե եթե ընդրության ժամանակ ես ունիմ ձայնը կրել ունիմ, ինչու համար ես է ժողորդի մետ չի մետնիմ, մենք գիտեք թե հելը 17-որ դարը կաբրիմ, մնաղդի մեր կով 21-որ դարն է, ես չեմ տեսյո այստից գոնի մի շտաբողության մաշինամ կա, մեմ ուսրտանող մաշինամ կա, բայրենանոց, ուղակի բայրենոց, կտրեմ լսերը, առաջ որը դնենքը, երկրորդ երորդ որը չէ արել է, լամբը չկա, չէ, երբ հով բաժանել էր, ընձի չասավ, թե կաղաքի բնակի չես, 75-որդին կեզ այսպես էրիք է, բայց ես կաղաքի պատկերը, իմ բնակված կաղաքից պատ